Բարի լույս։ Սոֆի Լորենն ասում էր, որ կնոջ սանրվածքն է որոշում, թե ինչպես կընթանա նրա օրը, հետևաբար նաև ողջ կյանքը։ Կնոջ սանրվածքի եւ մազերի թեման այն սպառ թեմաներից է, որի շուրջ կարելի է երկար խոսել եւ վիճել։ Խնամված եւ առողջ մազերը բոլոր ժամանակներում համարվել են եւ շարունակում են համարվել կնոջ գրավչության երաշխիք։ Հնարավոր չէ լինել գեղեցիկ եւ ինքնավստահ առանց մաքուր, խնամված եւ գեղեցիկ հարդարված մազերի։ Կնոջ մազերը ոչ պակաս քան մաշկը կարիք ունեն խնամքի, սնուցման եւ վերականգնման։ Գաղտնիք չէ, որ մազերը ներկելիս հաճախ վնասվում են, ճյուղավորվում, չորանում եւ կորցնում են իրենց երբեմնի փայլը։ Եվ չնայած այս ամենին, մենք միևնույնն է շարունակում ենք ներկել մազերը, բայց ոչ դրանք վնասելու պայմանով։ Այսօր գոյություն ունեն պրոֆեսիոնալ եւ մազերի խնամքի բնագավառում հեղաշրջում կատարած միջոցներ, որոնք թույլ են տալիս վերականգնել մազերի որակը եւ երկար վայելել նախընտրած գույնն ու սանրվածքը։ Կանայք շատ են սիրում փոփոխություններ, բայց ամեն անգամ չգիտեն, թե կոնկրետ ինչը փոխեն։ Այս արտահայտությունը վաղուց դարձել է թևավոր խոսք բարձահարդարների համար։ Մեկը ուզում է շիկահեր լինել, մյուսը ուզում է սևահեր լինել, ոմանք ցանկանում են կտրել մազերը, բայց այնպես, որ մազերը չկարճանան։ Ինչևէ, այստեղից մի հետևություն կարելի է անել հաստատ, որ բարձահարդարները առաջին հերթին պետք է լինեն լավ հոգեբան եւ իհարկե ունենան ամուր նյարդեր։ Մեկով ստուդիոյի ոճաբան վարսահարդար Տիգրան Հակոբյանը, ով բազմիցս մասնակցել է եվրոպական վարսահարդարների միջազգային պրոյեկտների, այսօր մեզ կծանոթացնի նոր տեխնոլոգիաների եւ 15 տարվա լաբորատոր փորձարկումների արդյունքում ստեղծած L'Oréal Profiber մազերի խնամքի միջոցի հետ։ Կներկայացնի վնասված մազերը վերականգնող խնամքի տեսակները։ Profiber խնամքի միջոցների գաղտնիքը կանում է այս բնագավառում մեծ հեղաշրջում կատարած Optil 100 կոչվող բջի հետ, որը թույլ է տալիս ստեղծված գերազանց արդյունքը վայելել երկար եւ ենթադրում է ոչ միայն սալոնային, այլև տնային խնամք։ Տիգրան Հակոբյանը խոստանում է, որ այս պրոցեսը ձեզանից կխլի ընդամենը 15 րոպե եւ փոխարենը ձեզ կվերադարձնի որակյալ եւ առողջ մազեր։ Սկսում Profiber շամպունով մասնագետը լվանում եւ խորքային մաքրում է մազերն ու գլխամաշ։ Այնուհետեւ մազերը քամելուց հետո տարածում է մազերը վերականգնող եւ սնուցող հատուկ շիճուկը։ Իսկ հետո արդեն օգտագործում է մազերի դիմակն ու ստացված արդյունքը էլ ավելի ամրացնող հատուկ կրեմ։ Ահա եւ վերջ։ Հիշեցնեմ, որ մենք այժմ գտնվում ենք Չարենցի 1 կոտորակերկու հացայում գտնվող Մեկհովը ստուդիայում, որի պրոֆեսիոնալ աշխատակիցները կգոհացնեն նույնիսկ ամենակմահաճ հաճախորդին։ Մեկհովը ստուդիոն իր պրոֆեսիոնալ մասնագետների ամբողջ անձնակազմով միշտ պատրաստ է գեղեցկացնելու կանանց, ապահովելով ոչ միայն մազերի ճիշտ խնամքը, դրանց անվնաս ներկումն ու ոճային սանրվածքները, այլև դրամադրելով մատնահարդարի եւ դիմահարդարի պրոֆեսիոնալ ծառայություններ։ Ընդհանրապես պետք է վստահեք մասնագետին եւ մի փոքր ժամանակ տրամադրեք ինքներդ ձեզ եւ մի մոռացեք, ներկված մազերը եւս կարող են լինել առողջ եւ հարթամ, պարզապես պետք է դրանք ճիշտ խնամել։ Ձեզ հետ վերջնդրակներ, կհանդիպենք։